Şu du ինչ որ հարցերում օգնես լալային թե չէ։ Դեռ չեմ խանգարում դերը օգնում։ Հա։ Գոնե ասենք բուրդ չփխելը վերցներ քեզ վրա։ Չէ։ Օգնեիր, չէ։ Չէ, բուրդ չփխելը գիտեք ոնց է լինում։ Իհարկե ես բուրդ չփխեմ։ Ես ոնց չփխում եմ, ես երբեմն սիրում եմ բոլորին։ Դու լավ պատրաստում ես։ Ես պատրաստում եմ, լավ համեղ պատրաստում եմ։ Ես դեռ դու ինձ պատմել ես։ Ես ձեզ հրավիրում եմ մեր տուն, պայմանավորվենք։ Ոսկ ես տվել արդեն։ Հա, արդեն խոսի հերոստատիտողին էլ հոստան։ Նույնիսկ նկարանումից հետո օրը ու ժամը ճշտում ես։ Ու դեռ ու թեման փակենք, անցնենք խմելու թեմային։ Ինչ է նախընտրում խմել։ Հա։ Ես սիրում եմ սուրճի լիկյոր։ Շատ եմ սիրում, բայց կարթացի մի տեղ, որ ինչ որ մեր ղեկավարությունից մեկն էլ է սիրում։ Ով։ Այ չեմ հիշում, որ չգիտեմ համաձայնվեմ թե չհամաձայնվեմ։ Ինձ լավ լիքյորը։ Իսկ Աշոտը։ Ես խնդրից չեմ ամեն ինչ։ Ամեն ինչ։ Ամեն ինչ։ Մաճ, օղի, կոնյակ, մաճ, արգինի, այն համեղ լինի, հա։ Ջրանին։ Ջրանին մեջը փտես։ Աշոտ, մի փոքր ավելի լուրջ հարց քեզ։ Լալայի ո՞ր գիծն է, ո՞ր հատկանիշն է բնավորության, որ գիծ ավելի շուտ, որ շատ է սիրում։ Քաղաքական։ Քաղաքական։ Ես էլ ասեմ, որ լավ բան ասեմ։ Զրույցը ասել փոխադարձ հումորի։ Շատ բարձր եմ գնահատում իր ճաշակը։ Ամեն օր առավոտյան հայելու մեջ նայելով ամեն անգամ համոզվում եմ իր ճաշակը։ Լալա, իսկ դու Աշոտի ո՞ր գիծը։ Այն ազնվությունը։ Ազնվությունը։ Որ հարցի մասին կուզենայիր խոսել։ Ինչի մասին, ինչ անհանգստություն կամ։ Չգիտեմ, հիմա ինձ օրինակ, ես երեք թե առաջի օրը կրկնում էին մի հաղորդում, հետագից հաղորդումներ Աղասի Այվազյանի, այո, պարոն Մարտիրոսյանը, այնքան էի հուզվել, որ հետո զանգահարեցի Աղասի Այվազյանին եւ իմ վրդովմունքը հայտնեցի, ինչ առումով որ մտել են համալսարանի բանասիրական ֆակուլտետի ուսանողներին, հարցում են Աղասի Այվազյանով է, մեկը չգիտես կոմպոզիտոր ասեց, գոնե լավ մոտ ասեց, մեկը նկարիչ ասեց, մեկը այ դա ինձ ոչ միայն ցավ է պատճառում, այլև վախ։ Միգուցե մեր ժամանակ մենք էլ էինք, մեր մեջ էլ այդպեսի կային, բայց հիմա դա արդեն ինչ-որ մետաստազների նման տարածում է գտել, որ կամաց-կամաց կարող է այդ արժեքները եւ գնահատականները մեզ մոտ կոչեն։ Որպես ցավոտ բանի մասին խոսեցիր, նույն հաղորդման հետ կապված Վահրամի նկարահանել էր Պարքև Սրբազանին։ Այո։ Նորից փողոցում հարցնում են, թե ով է Պարքև Սրբազանը, միտիկին, որը կանգնած էր վաճառասեղանի առաջ, ասեց դա այն երկար կմկմված բան, հետո ասեց Էջմիածնի կաթողիկոսը։ Էջմիածնի կաթողիկոսը, գոնե ինչ որ մի բան, մի բան ինչ մոտ է ասի, չի ասել բան այլ, ինչ որ տնտեսագիտության, չգիտես նա, հա, վախենալու բաներ կան իսկապես, լալա, չգիտեմ դա վերագրեմ անգրագիտության թե չիմացողության, թե ինչի կարելի է դա վերագրել։ Ընդհանրապես եթե նայեմ, ինքս ասենք պատմությունը, այո, հեղափոխություններից հետո բավական ժամանակ մինչև ժողովուրդը փոխի իր փոխի ադապտացվի, այսպես ասեմ, փոխի, կարող է դա ինչ-որ ժամանակ տևի, անցնի, բայց մենք ի վերջո ունեցել ենք այդ արժեքները, մենք ոչ թե հիմա փոխում ենք, մենք կորցնում ենք չգտնելով նորը։ Եվ մի անգամ ինձ նույնիսկ հարց տվեցին այս ժամանակակիցին ռաբիս այդ երկերի բանի առումով, վրդովված հարցրեց ինձ վերագրողը, թե դուք ինչպես եք վերաբերվում, որ այսպես սունկի նման շատացել են։ Ես դրան նորմալ եմ նայում այդ երևույթին, միայն մի պայմանով կարող եմ նորմալ նայել, եթե մեր ազգայինը չկորցնենք, եթե այդ վտանգը չլինի մեր ազգայինը կորցնելու, որովհետև ժամանակը անցնում է, չէ, ի վերջո սերունդը սկսում է դաստիարակվել դրա վրա։ Հարցում ես, ինչ-որ ռուսական անկապ երկիչներ կան, որ իսկի կապ չունեն ոչ մի բան, նրանց գիտեն, իսկ… Բայց միգուցե դա նրանից է, որ մենք չունենք։ Մենք երկիչներ չունենք։ Ես չեմ կարծում, որ մենք… Ես չեմ ասում չունենք, հարցնում եմ, միգուցե չունենք։ Չէ, չէ, ինչպես ունենք։ Ունենք եւ լավ երկիչներ ունենք, պարզապես գիտեք որն է սարսափելին, որ արդեն ժողովրդի ինչ որ մի խավ կա, որը պարտադրում է իր ճաշակը։ Հա, ամաձայն։ Այս այ եւ այդ պարտադրանքն է, որ ինձ վախ է պատճառում։
Աշոտ, ով է սիրացը դերասանը դերասանուին, դերասանուն հաստատ լալա մնասականը։ Մի հայ դերասանից, երի մայր մեկար չէ մայրել։ Իսկ դու լալա։ Մեր հայ։ Սկզբից ազգայինը հարցնենք է։ Չէ, եվ հայ, եվ համաշխարհային։ Չէ, օրինակ, ես մեր հայ դերասաններից միգուցե շատ, պես ասած, պատանի սերունդը չհիշի, բայց բարձր եմ գնահատել շատ Թաթիկ Սարյանին, շատ մեծ, իսկապես դերասաներ, պարզապես մենք հայ ժողովուրդը արվեստի առումով դժբախտ ժողովուրդ ենք, մեր գոհարները, մեր հանճարները մնում են մեր մեջ, օրինակ վրացիները ունեն, չէ, դա իրանց ցուցակ, մատուցել, նա իր ամենահասարակ, ամենամիջապությանը կմատուցի, իսկ մենք մեր մեծություններին, մենք մատուցել չենք կարողանում, ժողովուրդ, որը ունի նարեկացի ու մատուցել, չի կարողանում Թումանյան մատուցել, չի կարողանում։ Մատուցելը չէ, ինչ-որտեղ պահում ենք, ոնց որ պահես, թաքցնես։ Իսկ հեղինակը, գրողը, ինձ գիտեք ինչ եմ հարցնում, նաև հետաքրքիր է ճաշակների, աշխարհահայացների նմանությունը ձեր։ Երևի Թումանյան։ Հայ, ես էլ Թումանյան։ Իսկ համաշխարհային։ Համաշխարհային շատ են։ Հա, մեկը չի որ։ Հա, մեկը չի, շատ են համաշխարհային։ Եվ որպես նկարիչ, քո կուրքը որպես նկարիչում ես սիրում։ Նկարիչ Բոտիչելի։ Դու լալա։ Աշոտ էլ։ Ասա Աշոտ է թող։ Չէ, համաշխարհային առումով։ Մի տան աշտաբում։ Տան աշտաբում Աշոտ Մարտիրյան։ Իսկ համաշխարհային աշտաբում։ Ես մարդկային տեսակով, իր ոգով, ես սիրում եմ Ռոդենին քանդակագործ, իր ապրելու և ստեղծագործելու մարդկային տեսակից ելնելով ես Ռոդենին շատ եմ սիրում։ Ես այդ ուրտեղությամբ ես աղջկա հետ զրույց եմ մի փոքր։ Բարդ հարցեր չտաք։ Չէ, բարդ հարցեր չեմ տա։ Մտածել ես, թե ինչով ես ուզում զբաղվել դպրոցից հետո։ Ոչ թե ինչ ես ուզում դառնալ, ինչ ուղղությամբ կուզենայիր գնալ։ Չէ՞։ Ասենք դες մայրիկի մասնագիտությունը կա դերասանուհի, որին բոլորին գիտեն։ Չէ՞ ուզենալ լինել դերասանուհի։ Ոչ։ Նկարիչ։ Ոչ։ Մայց մոդելյոր դու ուզում ես, եւ ինձ ինքն է հիմա հակցնում իմ միջայլոց, իմ զգեստները ինքն է որոշում, ես ինչ պետք է հակնեմ։ Ինչ այդ մասին չես ասում։ Համեստ է, ասում պապային ա քաշել։ Ինձ միշտ խորհուրդ են տալիս, չասեմ թե ով, ասում էին, որ չափից դուրս համեստությունը մարդուն կործանում է, այնպես որ պետք չի չափից դուրս համեստ լինել։ Չափի մեջ, չէ՞։ Չափի մեջ։ Ասենք ինչպես մայրիկը կամ հայրիկը։ Հայրիկի գործերից որն ես սիրում, ման։ Կա այդպիսի մի գործ, որ քեզ շատ հարազատ է, շատ ես սիրում։ Մասիսարը։ Մասիսը։ Իսկ մայրիկի խաղացած դերերից որը կարազնացնեիր, որ հաճույքով նայում ես։ Նա բերեղ տղամարդի։